Ժողովուրդ ջան, բարի օր։ Բա չիմացաք, Նիկոլ Փաշինյանը Վարշավայում հայտարարել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ընդհանուր տնտեսական շահը կարող է ավելի լուրջ հիմքեր ստեղծել կայունության համար, քան համաձայնագրերն են ու փաստաթղթերը։ Դա կատարյալ տգետ հայտարարություն է մի մարդու, ով չգիտի պատմություն, քաղաքագիտություն կամ դիտավորյալ մեզ մոլորեցնում է, եւ այդ դեպքում նա ոչ թե տգետ է, այլ ամբարո, հերթական անգամ։ Ինչու՞։ Պատմությունից, քաղաքագիտությունից հայտնի են բազմաթիվ դեպքեր, երբ որ ընդհանուր տնտեսական շահը չի ամրապնդում կայունությունն ու խաղաղությունը։ Առաջին խումբ օրինակներ։ Եվրոպական միության տարբեր երկրներում կան ռեգիոններ, որոնք շատ շաղկապված են մայր երկրների տնտեսության հետ, սակայն եւ օրինակ Կատալոնիայում եւ Շոտլանդիայում դա չի կանխում անջատողական շարժումները եւ անջատողականության եւ անկախության ձեռքբերման գերնպատակը այդ ժողովուրդների համար։ Երկրորդ խումբ փաստարկները հետեւյալն են։ Միջպետական հարաբերություններում նույնպես տնտեսական շահը չի կանխում երկու երկրների միջև հնարավոր սրացումներ, ընդհուպ պատերազմներ։ Օրինակ, Ռուսաստանն ու Ուկրաինան շաղկապված էին տնտեսական կապերով շատ խորը, սակայն դա չկանխեց ուկրաինական պատերազմը։ Այլ օրինակ, Եվրոպական Միությունը մեծապես կախված էր Ռուսաստանից, որպես իր ապրանքների արտահանման շուկա եւ էներգակիրների ներկրման աղբյուր, սակայն դա չի կանխում ռուս-եվրոպական հարաբերություններում աննախադեպ սրացումները։ Այլ օրինակ, չկան երկու երկրներ, որոնք ավելի են շաղկապված տնտեսական առումով, քան Չինաստանն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները, սակայն դա չի կանխում երկու երկրների միջև լարվածության աճը եւ գեոպոլիտիկ պայքարը։ Ընդհանուր տնտեսական շահերը հիմքեր չեն ստեղծում կայունության համար, եթե չկան այդ կայունության համար քաղաքական հիմքեր։ Վերջ ի վերջո Սովետական Միությունը փլուզվեց 15 պետությունների, որոնք մինչ այդ շաղկապված էին իրար հետ տնտեսական կապերով առավել քան որևէ այլ քաղաքական կամ տնտեսական տարածք։ Եվ վերջին փաստարկը։ Եթե երկու պետությունները սկսում են տնտեսական հիմքով բացառապես կայունություն կառուցել, ապա ակնհայտ է, որ առաջանում է տնտեսական էքսպանսիայի վտանգ՝ ուժեղից դեպի թույլ, մեծ փողերով ավելի աղքատ կամ թույլ երկիր մտնելու հնարավորություններ։ Եվ այդ տնտեսական էքսպանսիայի հետևանքները, որոնք իբր թե խարսխված են ընդհանուր տնտեսական շահի համար, նույնպես տեսանելի են անգամ մեր ռեգիոնում։ Օրինակ, վրացական տարածք հանդիսացող Աջարիայում, որտեղ թուրքական կապիտալը պարզապես զավթել է կամ զավթում է աջարական էկոնոմիկան։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանի հերթական լոլոները եւ կեղծ հիմնավորումները հիմք չեն տալիս մեզ մտածելու, որ նա կարող է բերել կայուն խաղաղություն։ Խաղաղությունը կարևոր է, բայց խաղաղությունը հետևանք է անվտանգության։ Մեզ անվտանգություն է պետք, որից կբխի նաև խաղաղությունը։ Իսկ անվտանգությունը շատ ավելի բարդ հասկացություն է, քան պարզապես 10 միասին աշխատած 10 մանաթը բենզինի վաճառքի վրա, օրինակ, կիսելու հմտությունները։ Այսքանը, կապի մեջ։